1996 նոյեմբերի 24-ին համաժողովրդական քվեարկության լեռնային Ղարաբաղի նախագահը ընտրվում գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Միջազգային դիտորդների եւ լրագրողների մեծ մասը Ռուսաստանից է։ Я могу засвидетельствовать, что действительно идет процесс народного волеизъявления, что он происходит свободно, без давления со стороны правительственных структур. ՀՀ-ի վարչության նախագահ Տերուսիկ Լազարյանը 1997-ի այսօրը հաջորդ տարվա բյուջեն անվանում է գոյապահպանական, որում չկան տնտեսության զարգացման հիմքեր։ Եթե այն ընդունվի, ասում է իշխող կուսակցության նախագահը, կպակասեն մարդկանց աշխատավարձերը։ 1997-ի այսօրն իր նստավայրում լրագրողների հետ զրուցում է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Առաջինը։ Կաթողիկոսն ասում է, որ առանձնապես լրագրողներից ավելի մտահոգված չէ Հայաստանում աղանդավորների աճով, այդպիսի հավատը չի կարող երկար տևել։ 1998-ի նոյեմբերի 24-ին Հայաստանը պատասխանում է Արցախի ակամարտության մասին ԵԱԿ Մինսկի խմբի առաջարկներին։ Արտգործնախարար Վարդան Օսկարյանն ասում է, որ պատասխանը դրական է, փաստաթուղթն ընդունել ենք որպես բանակցությունների հիմք։ Ես չգիտեմ Ղարաբաղը ինչ կարգավիճակ կստանա, բայց ես գիտեմ Ղարաբաղը ինչ կարգավիճակ չի ստանա։ Ղարաբաղը չի լինի Ադրբեջանի գազում որպես ավտոնոմ մարզ։ Նույն օրը Երևանում նշում են առաջին սիրո երգը կինոնկարի ստեղծման 40-ամյակը, այս ֆիլմի վրա աշխատել էին երկու ռեժիսոր և երկու կոմպոզիտոր։ 1999-ի նոյեմբերի 24-ին հանրապետականի նախագահ Անդրանիկ Մարգարյանը լրագրողների հետ խոսում է օկտեմբերի 27-ից առաջ Վազգեն Սարգսյանին ուղղված Վանո Սիրադեղյանի նամակի մասին, որում վերջինս պարոն Սարգսյանին զգուշացնում է իր շուրջը սեղմվող օղակի, այսինքն կյանքին սպառնացող վտանգների մասին։ Նա կատարում է, դա չի իրականացել, բացի այն ցավագին դեպքից, որ տեղ ունեցավ հոկտեմբերի 27-ին։ Նույն օրը Փարաջանովի տուն թանգարանում մեծ ռեժիսորի բանտից ուղարկված նամակների ընթերցանության օր է, ընթերցումներին ներկա են տարբեր պետությունների դեսպաններ։ Նամակները մենք երազում ենք տպագրել հայկական ֆիլմադարանի հետ, Գարեգին Զաքոյանի հետ, որը Փարաջանովի նույնպես ընկերներ, վաղուց մենք երազում ենք դրա մասին և ոնց որ թե շուտով կստացվի։ 2000-ի նոյեմբերի 24-ին հայ ազգայնականները հայտարարում են համախմբման մասին, Դաշինքի ներկայացուցիչ Մուշեղ Լալայանը հանրապետական չէ և պարզաբանում է, թե ինչու իրենց գաղափարակիրների ստեղծած հանրապետականն այս ազգայնական կառուցում չկա։ Իրենք ավելի հարմար գտան տեղավորվել միջազգայնորեն ընդունված այն սահմաններում, որոնք առաջի տպավորությամբ ավելի, այսպես ասենք, հնարավորություններ են ընձեռում մոտենալ իշխանությանը։ Սահմանադրական փոփոխությունները թեմա են 2001-ի նոյեմբերի 24-ին, Շավարժ Քոչարյանը դժգոհ է, որ դեռևս չեն հրապարակել փոփոխությունների արդեն պատրաստի նախագիծը։ Մինչդեռ խորհրդարանում շրջանառվում է միանգամից 3 նախագիծ, որոնցից մեկի հեղինակը Շավարժ Քոչարյանն է։ Եթե 95 թվի սցենարով դրվի որևէ մի նախագիծ, որին ժողովուրդը մասնակից չի եղել, ապա ինչու նա պետք է գնա հանրակրի։ Ուղղակի չի գնալու։ Իրավաբանության դոկտոր Վլադիմիր Նազարյանին դուր է գալիս հենց Շավարժ Քոչարյանի սահմանադրության խորհրդարանական նախագիծը, ինքնընդհանրապես դեմ է կիսանախագահական կառավարմանը, այն պետք է լինի կամ նախագահական, կամ խորհրդարանական։ Ես չեմ կարող գերապատվություն տալ, երկու դասական ձևն էլ լավն են։ Նույն օրը խմբակցությունները խոսում են 2002-ի պետական բյուջեից, Արտաշես Գեղամյանն այդ բյուջեն համարում է անհեթեթություն։ Սա բյուջե չի։ Բյուջետը պետք է ունենա փիլիսոփայություն, բյուջեն պետք է ասի, թե որոնք են նպատակները, ինչ սկզբունքներով են այդ նպատակներին հասնելու։ Պետք է մի տեղ կանգնել, ասել որ այս է վիճակը, մենք կարող ենք իրականում այս բյուջեն իրականացնել, թողեք բյուջեի թիվը փոքր լինի, բայց այնուհետև այն կառավարությունը, որը ստանձնելու է դրա իրականացման պարտավորությունը, նաև հասկանա, որ հաջորդ անգամ նա գալու է որպես օրենք չկատարող կառավարություն։ Պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանը 20 օր Հայաստանում չէր, հանգստանում էր Ռուսաստանում։ Ես գնացել եմ, որ ձյուն տեսնեի։ 2001-ի այսօրը նա վերադառնում է այնտեղից և անդրադառնում Դաշնակցական Վահան Հովհաննիսյանի այն հայտարարությանը, որ մեր բանակին ամերիկացիների 4 միլիոն դոլարը պետք չէ։ Մենք անշուշտ չենք հրաժարվի որևէ օգնությունից, իմաստ չեմ տեսնում, 4 միլիոն դոլարն էլ մեզ վնաս չի տա։ Ես վստահեցնում եմ, որ անցնելու է ևս որոշ ժամանակ և մեր հնարավորությունները լինելու են այնքան մեծ, որ ընդհանրապես ավելի շատ ենք ցանկանալու, որ պատերազմ չլինի։ Ինչի հարց։ Մեր ռեզերվների, մեր սպաների, մեր գեներալների ամենօրյա աշխատանքի շնորհիվ։
2010-ի այսօրերին 70-ից ավելի մտավորականներ դատախազությունից պահանջում են անհապաղ ազատ արձակել քաղբանդարկյալ Նիկոլ Փաշինյանին։ Կարծում եմ, որ մեր երկրում ոչ մի քաղաքական բանդարկյալ չպետք է լինի։ Ոչ միայն Նիկոլ Փաշինյան, այլ մյուսները ևս պետք է ազատվեն։ Ով որ լռում է, մտավորական չէ։